Kiri Hacı Antatski'yi Karabağ'ın Yorun Karabağ'ı Barsıranel Yerkrar Hacı Mavak'a Yev Harçakman Vitsa Miyasin Ավարած եւ գոլ այսպես Գերասած գրոյի արդյունքում Մարարետ Արմենը կարողացավ բացել հանդիպան հաշիվը Ծարիներ Նորակլամին պետք է փոխարինել բայց ուդոն հերացա վարված դարպասին ունեցա իրադեպի Մարտինեսը գնդակն ուղարկում է Տուգանային հրապարակ հարված հարվածը տեղին դեցավ բայց հարվածը